Ողջույն, Իսահակյան փողոց, Աբովյանի հետ Խաչմերուկ, սեպտեմբերի 4-ն է, մոտարապես 32 աստիճան է ջերմությունը. Անայդային վերևի իջացրեցի, պետք է լուսանը կարբեր, տեղ չկար կանգնելու, ես պտտվեցի, գիտեք ոնց, մի երկու կրուկ, վերջը Իսահակյանի վրա կանգնեցի, հիմա բարձրանանք. Սաղի վրա բետոնի ռեկլամայա, հա, արմ բետոն։ Հաստատ ուսանողական տարին սկսվել է, չէ, կասկած չկա։ Ես ինչ սուրջի հերթա, այս ֆոտո էքսպրեսում պետք է ալնի։ Նկարվեց Անահիտը, վերը միավորվեցին։ Ողջույն։ Ողջույն։ Այո։ Դե ինձ ես տարապանքների համար մի հատ Փարիզյան սուրճ է հասնում։ Այո։ Ասում եմ, որ հիշում ես երիտասարդ էի, չէի հավանում, դու ջղայնանում էիր։ Էլ ասում ես։ Հետո նայում է, ասում է, այս ինչ լավ ֆոտոներ են։ Մի տասարը հետո։ Ինչ լավ ժիլետա։ Էլ մի սկսի Անահիտ։ Լավ ժիլետա։ Մի ուղի մոտենում նայում կա։ Մոտենալ կարելի է։ Լավ, սպասի, հավանածս ժիլետը ցույց տամ, աղջիկներին հետաքրքրելնի։ Այս սպիտակն է։ Մի քիչ ժակետի տիպի, բայց անթև։ Հա, հետո բանը, ասում էինք մի քանի տարի անցում էր, ասում էինք լավ ֆոտոյ է, բայց հիմա ինքը դու ինքդ չհավանեցիր, չէ՞ ես ֆոտոն։ Էն Մասիվի նկարածը։ Դե նա ինձ թվում է սխալ էր, գլուխը շատ մեծ էր վերցրել, դրա համար լավ, մի խոսքով ստեղ լավ էր։ Երկրորդ տեղը նկարվեցինք, հավանեցինք,
ներսրեցին։ Դա դուք հավանեցիր, որ աչքերս ամ քիչ մանները ստացվե։ Այո։ Դա քիրա որ դու այս անգամ ավելի բծախնդիր էր քան թե ես։ Արդեն զգացի որ հավանել ես, որոշեցի։ Ան այդ բաց աչքիս պետի ստորգետնյայով գնանք։ Ինչու՞։ Են արևում գնանք։ Մեր մեքենան որտեղ է։ Մեր մեքենան այնտեղ է, այն է։ Են ռեստորանի դիմաց հենց։ Էս բանից։ Հա, են այն սպիտակը։ Վիրոնայի։ Հա, Վիրոնայի։ Սկան արևի տակ պետի գնա։ Չէ, ան այդ մենք ուղտ չենք, հեսա կմտնենք ստորգետնյա։ Ես հնարավոր չի այսքան գնալ։ Ինչ? Հնարավոր չի այսքան գնալ։ Իմիջալոց 34 դարավ։ Չգիտեմ խի ջերմաստիճանը։ Ես 32 ասեցի, բայց 4-ը։ Ստեղ ով չի։ Չէ, ով, ավան 4-ի։ Ես Մարգարիտա։ Ես մտնեմ այդ բամադարը, հա։ Մտի։ Այո, ասենց պետք է իջնենք։ Հլը թող գա։ Աշիրանց գործերը շատացան, ուսանողները եկան։ Շրջանայինում աշխուժությունը սկսվեց։ Դե բնական է, քաղաքի տարբեր ծայրերից գալի հավաքում են ստեղ, չէ՞, ուսանողները։ Անայտը եկավ։ Տեկա։ Ապրես։ Բանը նոր կբացեմ։ Ահա, այդ իրանք ուրեմն ապրեն։ Արի, սենց պետի իջնենք։ Էլեն, Դավիթի ընկերը չես Վայնի դասատույնի շեցիկ, ասմա գալիս էր ասմեր, նու ուսանոգի Երևանսկը վպետ ամալ սարանը, հայերեն էր խոսում էր էլի, ուսանոգի պետ ամալ սարանը. Դա։ Եմես ինչ շտեք իր նկարներ են անում։ Նա են աղջկատեղը շոգեցիր, հա։ Մեկ-մեկն են չուտքը նկատում են քո կամերան, սենց մինչ է վերջ հայացքը սապրավաշդայ, ոնց է, ուղեկցում են, այո, դես տեղել է շատ մարդ նստած։ Հա, բայց էկրանը չկա, ապսուս, լավ ֆիլմեր էին ստեղել։ Հա, լավն էին ֆիլմերը, ու ինչու՞ն ես տրամադրություն էր ես մասում, չէ, այդ ֆիլմերի շնորհիվ։ Ես այդ դուրս կգանք, կգնահատես։ Չէ, հենց այդ շատրվանի կողքը։ Հա, չէ, չէ։ Ապսարուկ չէ։ Չէ, հեչ չկար։ Կարող է, որ ընդհանուր հովը էլ բան չունի ասելու։ Հետո բան չկա, օդը չի շարժվում։ Հա, ճիշտ։ Դրանից ավելի ճիշտ։
Բայց երեկվանը ինչ հոյակապով էր, չէ։ Հա, շատ լավ էր։ Ինչ-որ մեծ կոնդիցիոներ ուներ։ Իմի ջալուց կինո Մոսկվայում, են լետնի տակ։ Չնստեք։ Ուզում ես նստես, նստենք։ Առանց քայլելու, Ես մուտքը որտեղից, հա, Իսահակյանի արձանից է, չէ՞, ոնց որ։ Ես ընկումն է, մեզ, հա։ Հա, պտի որ։ Իսահակյանը անցնում։ Անցել է։ Բայց քան անցնում։ Ամենը սկսվում։ Հա, սա այն բանի մոտ է, այն բանկի մոտ է։ KFC բան, այդտեղ է։ Ես մուտքը։ Յունի բանկի։ Հա, յունի բանկը չի։ Չէ, մեզ հլա էլի ապետ։ Հա, մի հատ էլ ապետ, իհարկե։ Են գրքերի մեջով պետք անցնենք։ Ոս կրքի սատ մնացին չի ուսում։ Հա, անդեղ որ դուրս էիր գալի կինոից, մի հատ մեծ բասեին էր շատրվաններով, ես կարծ շատրվաններ։ Գիտես ինչի համար։ Այդտեղից սառը օդ էին փչում դահլիճ։ Այդ շատրվանի մոտի օդ է, էլի։ Հովացնում էին Մոսկվա։ Իսկ ես հիշում եմ։ Այդ ո՞ր թվերին ա եղել։ Այ դժվար հարց տվեցիր, հեսա ասեմ։ Մոտավորապես 85։ Կարողա 4-ից։ Ոչմ, ուշ էլի մի քիչ, բայց սովետի ժամանակ։ Գնացինք։ Բարոկո տղամարդկանց համար։ Բարոկո ոճի, հա։ Ես քարը կարող եմ արսնակարում էլ այսպես քարը։ Այո։ Լավ արդեն քարերից դե ինքնենս աչքը բան։ Հա, արսնակարուն ուշադրություն գրավում։ Այդ քարնա օգտագործած մեր գործի տեղի դիմացը, հետո մերոնք էլ շարել են։ Գրքեր։ Ոհ, էլ չենք խորանում գրքերի մեջ։ 70-ական թվականները դիմել։ Ստեղից դուրս չէ գալու, ես էլ հետո դիարկի։ Այդ ցուցատալի որ գրքեր կար։ Ամեն ինչը ժամանակին պետք է արնի։ Սովը կարել ես գրքերի։ Այո։ Մինի, ես ոնց էր անունը։ Մինիսո։ Մինիսո։ Այո։ Ես չինական եմ, այդ։ Դե ես որպես ճապոնական բրենդ գիտեմ, բայց մերոնցից մեկը գրել էր չինական բրենդը։ Հա։ Չգիտեմ որոնք։ Ո՞վ է ճիշտ։ Հետաքրքիր է հենց տեսքից կա ձև տարբերելու չինացուն ճապոնացուց։ Հա, բավու։ Չինացի ավելի գեղեցիկ ազգեն, ճապոնացի գեղեցիկ չէ։ Ըստը։ Տղամարդիկ որ հաստատ։ Դրանք ինչ ես ասիք, թե դիք դեռ իրենք կարճա հասակ են, իսկ չինացիները բոյով են։ Չէ՞։ Ճապոնացիները։ Չինացիները բոյով են։ Դե չգիտեմ, այդ են նավաստին ասեց մեզ Կիևում, որ Չինաստանում ապրել էր։ Հա դե այդ երբ ա եղել, բայց դրանից հետո մենք ինչքան չինացիներ տեսանք տարբեր երկրներում։ Ես ճիշտ ասած չեմ նկատել։ Բոլորը շատ բարձրահասակ են։ Հա դու ուշադրություն ես դարձրել։ Այո։ Դե ճամբուրը։ Մեկ էլ շատ բարձրահասակ են Լոնդոնը։ Ովքեր չինացիները։ Չի, անգլացիներ։ Հա։ Տղամարդիկ։ Հա։ Այո։ Բա Լոնդոնում ասեիր այ այն այդ։ Ասես Լոնդոնում։ Ասել ես։ Ես ասում եմ, մենք հենց իջանք այդ կայանը, ասեցի չբոյով։ Աերոպորտ։ Չէ, մենք հետո էլեկտրիչկայով չէ՞ եկանք։ Հա, հա։
հյուրանոցի մոտիկ։ Դե Գուլիվերը անգլացի է հնարը։ Ինչ? Գուլիվերը անգլացի է հնարը, չէ՞։ Ինքան են եկել ասել, «Վա, ես ինչ բոյովեք»։ Որոշել է հնարի։ Իհարկե նստենք։ Ենակ որտեղ։ Ոխ, չույն։ Ես դե Փարիզյան սուրճ, ջուր լիմոնով գիտեք, Անահիտը, ինչ ես վերց, գլասը, այո։ Բայց ես քեզ ասեմ, այն օրվա այդ կարապուշ շատ լավ։ Կարապի գլասեն։ Չէ, գլասը չէ, կակտել է։ Հա, դե կակտելը ինչ։ Բաներով, պտուղներով։ Հատապտուղներով, այո։ Իսկապես հատապտուղ է, սիրոպ չկար մեջը։ Շատ լավ է։ Ես բաղուցը տենց համեղ կոկտել չէի խմել։ Եղավ, մի հատ էլ առիթ, որ ընդեղ գնանք էլի։ Հա, ընդեղ լավ աշար։ Հովա։ Իմիջալս բան հիշեցի։ Ես վերջերս մի քանի օրը կոմենտներ են, եդեք ինչն է ընդհանուր։ Ինչ-որ տեղեր են ուզում նկարենք, խնդրում են։ Հա, այդ նոր գրվողներն են։ Մի կոմից շատ հաճելի է, որ նոր մարդիկ են միանում, ես իհարկե։ Բայց ձեզ տեղյակ պահենք նոր մարդիկ, որ մենք երբեք պատվերով չենք նկարում։ Չէ, բացի դրանից, դե ես ինչքան հնարավոր է հղում ուղարկում եմ, բայց այսօր երեք էր մեկը մի հինգը բան էր ուզել, դե այդքան հղում ես չէի գտնի։ Հերացին, մեկը հերացին էր, խնդրե մի հատը քթա, որ բավականին մանրամասն բակ էինք մտել, բայց իր ուզած հասցներ թե չէ։ Հայր ջան, ուրեմն ես հասկանում եմ, առաջի անգամ ասենք վիդեո եք նայում, ասում եք, «Վա, ինչ լավ է, տարբեր տեղեր են մտնում, գրեմ իմ ուզածն էլ մի հատ թող մտնեն»։ Ըստ տպավորությունն է, որ մենք տենց անգործ, հա։ Հիմա ես խորհուրդ տամ մի հատ, ուրեմն նայեք, շատ լավ կլինի, եթե սովորեք ինքնուրույն քտնել։ Օրինակ, այդ կինը, որ կին էր, չէ՞, ոնց որ այդ մի 5-6 հատ թվարկել էր։ Ես նայեմ, միգուցե անունը կա։ Նայի։ Ինվիդամ Լենին, որտեղ ստեղ սա ինչ-որ թվերով բաներ ա ցույց տալիս։ Հա, այդ վաղ ես հենց կոնկրետ իրան կդիմեմ, եթե քտնես։ Լիլիա Սիմոնյան, նայեց Անահիտը, կոմենտն էլ բացեց, էլի մի հատ, մի հատ ասա, ինչ էր ուզում, որ նկարեմ։ Լիլիա, ուրեմն այդպես, կինոթատրոն, Ռասիա։ Ուրեմն նայեք, հայր, կինոթատրոն Ռասիան, ես նույնիսկ մեջն եմ լրիվ նկարել, երբ որ յարմարկա է, բնականաբար, կինոյի վաղ ես վիդեո չէի նկարում։ Երկրորդը? Կինո Մոսկվան։ Կինո Մոսկվան, դե այնքան շատ եմ նկարել, որ էլ ասելու չի։ Այսինքն հայրենիք։ Կինո հայրենիք, ուրեմն գոյություն չունի ընդհանրապես։ Գոյություն չունի, բայց կինո հայրենիքի ներսի հատակները, երբ որ նոր տեր եկավ, մենք ենք արել, ու ես նույնիսկ այդ գործ անելուց եմ կինո հայրենիքը նկարել։ Ներսը։ Ներսը։ Այդ ժամանակվանից անընդհատ ինչքան առիթ եղել է, կինո հայրենիքը միշտ ցույց ենք տվել։ Նամանավանդ երեք ճառաչուրը մենք նկարեցինք այդ ստոլբան, որ ջարդել է։ Դե տենց մեքենայից նկարածները կարանք չհաշվենք, մենք ոտքով մոտի։ Հետո, երրորդ մաս։ Դե երրորդ մաս ընդհանրապես զարմանալի է, որտև նայեք, մենք ուղղակի playlist ունենք, որը կոչվում է Շենգավիթ։ Այդ playlist-ում այդ նույն շատրվանը, որ շուտ չասեմ, երևի մի 8 անգամ նկարել ենք, երեքվա շատրվան։ Մի խոսքով, Լիլիա ջան, մյուսը։ Կալինինի փողոց, որը Կալինինի փողոցը հենց երեք մենք անցանք, հիմա Նժդեի փողոցա գոչվում։ Մենք Կալինինի։ Այո, մենք ոտքով ենք անցել այդտեղ, մանրամասն մի շենք եղելա ցույց ենք տվել։ Կալինինի փողոցը էր սովետի վաղ, հիմա Նժդեի։ Շենքը Պադարչնի խանութի դիմացը։ Դե այդ շենք բան, Պադարչնի եւ այլն մանրամասները ես չգիտեմ, բայց հաստատ այդ մեր նկարածների մեջ կա։
Հիմա Լիլային ինչ եմ ուզում ասեմ, Լիլա ջան, եթե անպայման մի բան ուզում եք նայեք, կամ անցյալում մանեկեք, կամ համբերեք ապագայում հաստատ նորից կանցնեն կտեղ, ոնց կամենակ էլի։ Իսկ նկարելը դե Անահիտը արդեն ասեց, մենք պատվերով որպես օրենք չենք նկարում, եթե դուք մի պատվեր գրում եք, մենք հանկարծակի տեղով անցնում ենք ու ձեզ հիշում ենք, իհարկե նշում ենք, ասում ենք, որ այս ձեր ուզածներ։ Հետո մեկը գրել էր, Պրոսպեկտի շուկա գիտեի, բայց ես ինչ շուկա էր, դա ես ասեցի, Կոմիտասի շուկան էր։ Այո, ժամանակի այդ շուկան, այն ժամանակի փակ շուկան կար, այդ բոլոր շուկաները գործում էին, համ երրորդ մասում կար շուկա։ Դե շատ էր, հա, Կոմիտասի վրա ավանում կար, մասիվում կար, այդ նույն տիպի շուկաներ էին, Շիպավոյ բաներ էին, իհարկե ամենաճոխը Պրոսպեկտի վրայինն էր, նա տարբերվում էր, նա Ծիպավոյ չէր, ուղղակի նրանից հետո Ծիպավոյի մշակեցին։ Նա կոչվում էր կենտրոնական շուկա, ցենտրալ կրետի ռինը, այդպես էր կոչվում։ Համար մեկ։ Ասենց Հայր ջան, հիմա Լիլային սովորացրու ոնց կթնի։ Ոնց կթնի, Լիլա ջան, գրվողա չկարող է, չգիտի ոնց կթնի։ Դե որ ասեմ, ասենք գրում եք երրորդ մաս հայրենիք, կբերի կինո հայրենիքը կամ դիմացի ունիվերմագը։ Չէ, գրում եք Երևան Everyday։ Հա, գրում եք Երևան Everyday հայրենիք, կամ Երևան Everyday շատրվան, երրորդ մաս շատրվան, մի խոսքով հիմա պետքա փորձել, ես ինքս էլ որ մի բան ուզում եմ գտնեմ, փորձում եմ։ Հա, բայց կարելի է բացել playlist-եր։ Playlist-երը ուղղակի շատ-շատ են, այնտեղ պետքա մի քիչ մանգակ, բայց էդ էլ է հարմար եղանակ, այնտեղ ասենք Շենգավիթ playlist-ը խփում եք ու Շենգավիթ այնտեղ չգիտեմ, հա, կարող է մի 100 հատ վիդեո լինի, դուք հաշվի առեք, որ 4800 հատ վիդեո է նկարած ու իմ ուզածը հենց կոնկրետ իմ ուզածը գտնել է, ինձ համար էլ է պրոբլեմ դառել։ Հա, դժվար է, ես էլ որ մեկ-մեկ մի բան եմ ուզում գտնեմ, աչքերս բժժում են, ինչև գտնում եմ։ Ինչի՞ ես քան երկար ասեցինք, անկեղծ ասած ես ընկճվում եմ, որ մարդիկ խնդրանքով դիմում են ու մենք չենք կարա, դրա համար հնարավորինս աշխատում եմ գոնե ինչ-որ մի վիդեոյի հղում գտնեմ, դնեմ, սենց, եկեք մի քիչ իրար խնայենք, եխոսքով ինքնուրույն եղեք ու մանեկեք, ու կան կոմենտներ, որոնց համար իհարկե շատ շնորհակալ եմ, այդ ինֆորմատիվ կոմենտներն են։ Այո, առաջ երտին Արարատ Եգանյանը։ Այո, Արարատ Եգանյանը լրիվ մեզ համար պարզեց, այն ինչ որ ես հույս ունեի տեղում իմանայի, պահակից կամ չգիտեմ ումից, Արարատ Եգանյանը շատ մանրամասն լավ գրեց, շնորհակալություն, թերթ է ոնց էր առավոտը, եթե չեմ սխալվում։ Կարող է թերթ է։ Կարող է, հա, ճիշտ է, ինչ-որ հաղորդումներ կան առավոտ։ Հա, Արարատ ջան, շատ շնորհակալություն, դե Արարատը այդ հարցում միշտ մեր մեջքին կանգնած է, հետո մեկը գրել էր… Մենք ուղղակի լրստացու չենք նայում, դրա համար չգիտենք։ Այո, հետո ասենք… Մեկ էլ գրած էր, են, որ նստած նկարեցինք է Ենգիբարյանի արձանի մոտից, ենք Իսակլոր շենքը, այով էր գրեք կոմենտը, իրան էլ եմ շատ շնորհակալ, Զանազանյանի, որ ասեց իր սեփականություններ, պալյոտ էր կոչում։ Ես հիմա քեզ կասեմ, ես միանգամից հիշեցի իհարկե, ու այդ նստած ժամանակ հա նայում է ինչ-որ մի բան մտքովս, բայց չհիշեցի էլի, փաստորեն գրեց, հետո… Գիտեք կա կոմենտներ, որ չգիտես ինչ պատասխան… Կարեն Եղիազարյանն էր… Հա, Կարեն ջան, շնորհակալություն շատ, որ հիշացրեցիք, բայց կա միևնույն ժամանակ, օրինակ այդ Պիրաշկի անոցը, այդ Կրկեսի մոտի, հայտնի դե Գարեջուր և այլն, պարզա ես էլ եմ եղել խմել… Հա, Բոնդի բանը, շատ լավ գրել էր Բոնդի բանը, չէ… Հա, ուղղակի այնքան շատ ենք խոսացել ու այնքան շատ է գրվել, որ հիմա… Արդեն չենք կրկնում, որովհետև շատ շատ իմիջիալուց, այո, շատ կոմենտներում ես ուղղակի… Այդ կոմենտները ֆրինցիպի չեն խանգարում, որտեղ այնքան մարդ կա, որ իր համար նորություն է, հա,
Բայց իհարկե մենք ամեն ինչի մասին խոսացել ենք։ Նամանավանդ այդ կենտրոնական մասերը, որը մեզ ծանոթ է։ Հա, այդ Պերաշկյանոցի մասին էլ։ Բայց բոլիվը մեզ շատ ծիծաղալու բաներ են։ Բանասեր էր ու այնքան գեղեցիկ էր նկարագրել։ Այո, հա, հա։ Ելնում է այդպես կոմենտներ, որ կյանքի դրվագները։ Կարինա, չի անում է։ Չեմ հիշում։ Մի անգամ գրեց ես այստեղ եմ ու էլի կորավ։ Դե լավ, տենց մերոնց մասին։ Հա, իմիջալուց Լուլուն է շատ մեծ վարպետ վիդեո գտնելու մեր վիդեոները։ Շատ արագ է գտնում։ Ինչ ձև է իր մոտ, ոնց է, չգիտեմ։ Երևի տենց էլի գրում է Երևան Everyday։ Լավ, այս տեսարանից կարծում եմ լրիվ հագեցակ։ Անջատեմ։ Վերջը եկացանք։ Եկան քաղաքին շատ էին մարդ։ Այո, իսկ հիմա չկա։ Դատարկվեց։ Ժիկի հետ ծանոթացանք։ Այդ են ուս, Ամերիկա գնաց երկու տարով փորձեց, հետո հետ եկավ, մի հատ էլ երեք տարով գնաց փորձեց, վերադարձա։ Ես նենց հասկացա, այն ժամանակ մեզ նայում էր, էլ չհարցրեցի հիմա նայում է թե չէ, որտև ինձ թվում է հիմա էլ չի նայում։ Այսինքն ինչքան գաք, այնքան մեզ նայողները կքչանան։ Չի, բայց մարդիկ կան Երևանում ապրող, որոնք մշտական նայում են։ Այո։ Այնպես չի որ։ Կան, ես ինչ են անում այդպես։ Ես ինչ են զուրմանը։ Ինչու բան են ստեղ երևի տնկեր։ Չէ՞ ինչ-որ ես հողը բանը։ Ոնցոր բանը։ Ջրաց ու ինչ-որ մի ձևի։ Ես բանի վրա որ տենանք ինչ ա գրած կհասկանանք։ Ենել նենց է պտտած, անջատ եմ մատ գործ եմ կարդը, չէ, ես ոնց որտը պարանի վիրման է գրեց ուղակի։ Եկեք մի աստեղ նայենք ինչ է գրեց, հետաք։ Եստեղ արձանու մասինա, Տերեզը Միրզոյան։ Դե հասկացան է, պարզը։ Սիրում է, չի սիրում, 67-ի վերևը, քանդակագործ Տերեզա Միրզոյան, բայց ներքևն է հետաքիր, վերականգնվել է 2012 թվին։ Որոշում ես այդ վերջում։ Մենք ես նեն բացում ենք։ Լավ ծուցահանդես էր, հիշում ես։ Այո, երկ է հիշում եմ։ Էլի պտտվեցինք նորից Աբովյան փողոցում գտնվեցինք։ Էդ ես հատուկ հետ սախսարքեցի։ Քո նկարվելը, բանը։ Բայց հենց իջնենք, հետո ոնց ենք բարձանալու այդ քանակին, վերևա մեքենան։ Որտեղ, այս չեմ էլ, հա, Նեկայի մոտը։ Այդյան։ Նեկայի կողքնա։ Հա։ Դե նեկա դու սիրում ես, այս անգամ դու կգնաս մեքենայի հետևից։ Երանի չէ։ Ես կնստեմ, կսպասեմ, մի հատ էլ կարաս նեկա մտնես, ոչինչ կսպասեմ։ Չի, չեմ ուզում։ Ես շատ երկար կարամ։ Որ մտնում եմ անպայման մի բան ծախսվում է։ Չեմ ուզում։ Բավական է այս սեզոնին։ Այս մասում ըլնում անց, ուղակի մանգալ էլ է, Աբովյանը ես մասը չէ, իսկ են Մոսկովյանից վերև, Իսահակյան փողոցից վերև, մի տեսակ մանգալու մայթ չի էլ, գործով մի տեղ գնալու մայթը։ Բայց ընդեղ աշխուժ է շատ ավելի, կամ թե ստեղ միշտ լինում։ Դե ուսանողական կվարտալ էլ է համարյա։ Հետո կանգառն է մոտիկ։ Այդ էլ նշանակություն ունի։ Աբովյանը ես հատվածում ոչ մի հատ կանգառ չկա։ Չկա։ Մինչև
Ոհ, ինչու՞ հրաապարակ կան այդ։ Ոչ մի հատ կանգառ չկա բուրըն փողոցի վրա։ Իմ դպրոցական վաղտ երկու կողման էր փողոց, անվերև էին գնում մեքենաներ, ամներքև։ Մեքենաներ? Այո։ Հա, տրանսպորտել էր իջնում Աբովյանով։ Այ իջնելը չգիտեմ, քիչ եմ հիշում, բարձանալը հաստատ հիշում եմ։ Հաստատ իջնում էին։ Ես կինո Մոսկվայի մոտ նստում էի, Մոսկովյանի անկյունում իջնում էի, փողոց անցնում էի, գնում էի Պուշկինի դպրոց։ Մի քիչ ենք ում գնալ, որ ինձ չընգնեմ այս արվի մեջ։ Այս արվի։ Այո, դե ոտքս էլի չեմ ասում, ընգնեմ ու խեղտվեմ։ Դե որ ասեցին, նայում ենք ձեզ, էգոիստը փակել է, հուզվեցի մի քիչ։ Ես չպատահեր, այստեղ ինչ բան գրված Արինային։ Բայց պետք ա մեզ, էգոիստ մենք կյանքում ենք մտել անայդ։ Վայ։ Լավ էլ չգտնեմ ցույց տամ, դու կարթա։ Ճանապարհին կպատմեմ։ Ու ինչ, ուր էին տեղափոխվել։ Իրանցին հասցեով, Սարյան 15, որտեղ Սվարովսկի հետ միասին։ Այո, հիշեցի սախ։ Անդերի։ Արաջի ձուրկան ուշում ես, դու ինձ նվիրեցի։ Բայց հիմա անդեղ կա այդ Սվարովսկի կամ էգոիստ։ Չէ, Սվարովսկի չկա, բայց էգոիստ կա։ Էգոիստը կա անդեղ այդ Սարյանի վրա։ Այո, ու ակնոցներ են շատ վաճառում այնտեղ, իսկ յուվելիրն է ձի եւ էստեղ։ Շատ, բայց էստեղ էլ ակնոցներ կա։ Ես էգոիստը ոնց որ տղամարդկանց համար է, չէ՞ ավելի։ Թե չէ։ Չէ։ Մենք շատ սիրում զարդեր ունեն։ Հա, կանացի բաներ կա։ Իտալական իմիջելուց ոչ միայն ոսկե ջրած, այլ ոսկուց ենց։ Ինչ ես ասում։ Ու քրադամանդներով գեղեցիկ սարքած է։ Արժեքը այդքան բարձր չի, բայց գեղեցիկ։ Իսկ ասենք, ուրիշ երկրում տեսել ես էգոիս, Սվարովսկի շատ ենք տեսել։ Էգոիս չեմ տեսել ոչ մի տեղ։ Բայց իրանց այդ վաճառված բրենդերը հանդիպել եմ, ուղղակի չեմ հիշում հիմա անունները։ Այդ հավատալ եմ։ Համնադեպս էգոիս չէր կոչվում։ Չէ, էգոիս դեռ ընդհանուր խանութի անունն է։ Որժը։ Օ, տես, տնկել են։ Ինչը։ Ես ծառերը։ Ես չկար ես տունացել։ Չէ, ես եղևլիները։ Երևի ես կմեծանա և էլի գեղեցիկ ֆոն կլինի ես արձանին։ Հետաքրքիր էր այդ Շահումյանի մասին, որ կարդացի, դե այն որ Ամիրյան փողոց գնացի, հետո ասեցի մի հատ մի քիչ ավելի մանրամասն այդ 26 կոմիսարների եւ այն։ Ուրեմն Շահումյանին Մանթաշովը ֆինանսավորել է, գնացել է Գերմանիայում սովորելու, էլի։ Ու հետո ինքը շատ ուզել է Մանթաշովը, որ Շահումյանը իր աղջկա հետ ամուսնանա, 200,000 էլ փողը առաջարկել։ Մեր Շահումյանը մերժել է։ Մերժել է, հա, դարել է բոլշևիկ, ասել է ես լուրջ գործեր ունեմ այս աշխարհում։ Ռևոլյուցիայի ֆանատ։ Հա, բայց այ հետո ամուսնացել, ամուսնացել է թե չէ, չգիտեմ։ Շատ լավն է ես հոպատիչ հոտերի մեջ։ Ոհ, էլի փոքր է երեկվա նման, անայդ։ Ես խեն ձակերը ես կան մենակ փողոցներում։ Ես էլ չհարցնեմ, չեք ուզում, ոնց որ ինձ հարցրեց երեկու աղջիկը։
չէ, բայց երեք վարչի կնից է դեկի հարցնում, բամ նինադը, բամ նինադը. Ահա, կանգնեցինք, սախ կանգնեցին, անույս։ Դե նորություն չէ։ Ահա, այս ինչ աշխուշ պախնում է։ Ես կաթով բանը բա պետք մոտենալ սենցնըց։ Հա, դե հետո էլ ձակա, դեր վարժված չէ, մարդկանց հետ շպվելու։ Են մի կատուն ես բան մինայի կորբով, ուշում ես չէ, ոնց որ հանգիստ ընդունում։ Դե նա մեծ էր, անեի։ Դե նա արդեն հա, փորձում էր կյանքի, սա նա չունի։ Հա, բայց չունի, ինչ է նշանակում։ Երևանում ծնվել է։ Բայց բացի մարդկանցից նա ես ասում, ոնց որ ինչ որ ուրիշ բան էլ ա տեսել։ Չնայած գիտես, ելնում ա։ Կարող մեկը խփել ա, ինչ ա արել, մի քիչ։ Նայ, ոնց ա նստե։ Ռուսերեն ասած վալյաժն ա։ Հա, այդ կապները կարան, դրա վարպետն։ Հանգիս նստելու։ Հրվելու։ Հրվելու։ Ես հիշում եմ, ընկերս բան էր, Դիլիջանում էր ծառայում, դե շուտ են, սովետի ժամանակ։ Ու ասում է, որ տուն էի գալի, լիքը շներ կային էլի, փողոցային, դե ասում է, հանգիստ անցնում է էլի։ Բայց մի անգամ ասում է, զինվորական հագուստով էի, այդ ոնց հարձակվեցին վրաս, հաչացին բան, ասում է, ես հասկացա, որ ինչ որ տենց հագուստով մարդիկ խփել են էլի քարերով, մարերով, տենց հիշել են։ Շները հիշել են։ Սովետական բանակ։ Ուրջ նեղանան բոլոր, ովքեր շատ են կենդանիներ սիրում, բայց հետաքրա կատուներին որտեղ էլ տեսնես, այդ թվում ա, որ իրանք շատ մաքուր են, չնայած այնքան բան կարաս գտնես էլի, այդ մազաթափությունը, այդ ամեն ինչ ուտելը։ Հա կատու սիրողները չի պետք նեղանա, որ այդ ինչ ասում։ Կատու սիրողները չէ, շնիկներ սիրողները, ես ասի բոլոր կենդանիները։ Ունակ շները այդ տպավորությունը չեն թողնում էլի, այդ փողոցային շները։ Նրանից, որ լվացվող կատու տեսել եմ, բայց լվացվող շուն չեմ տեսել։ Այստեղ ով ինչ կան։ Հա, ես սենց արդեն էկզոտիկ բաներով են գնում։ Այս ժամանակ Ծառուկյանն էլ կարա առյուծներով, չէ՞, փողոցներով գնա, առաջարկի իրան։ Ուրջունես մի խրվիետ։ Վագրներով։ Այդ ինչ թեմա է, որ… Անձերի։ Այ, ես չեմ սիրում այդ սահմանները, որը սկսում են դնել։ Այստեղ քաղաքականություն է սկսում, այնտեղ ես ինչ անում։ Սաղ ընդհանուր մի հատ կյանք է, էլի, ոնց որ… Մարդ էլ չկարանա խոսային, ինչ որ մտքով անցնում է։ Ոնց անենք, թռնեն։ Ինչո՞ւ ես ուզում թռնեմ, ասա։ Գեղեցիկ է շատ։ Հանգիստ նստած։ Հիմա որ ասենք քշ կգնա։ Ես գնացի անայդ։ Դե լավ էլի հիմա։ Ես ոչինչ չեմ ձեռտա, հլա նա ինչ լավ թռան։ Հա, շատ լավ թռան։ Ես մեկը մնաց, գիտես։ Դե քեզ հիշում են, հարգելցին թռան էլի։ Բայց ինչի՞ արել, առնում։ Հաշկացա էլի, ուղղակի հարգանքի տուրք էր, որ դու ասեցիր։ Միտք կարդալու եղա՞ս, ինչը։ Ինչքան հարգելցի։ Ինչ թվում ա, ցանկացած մարդ, որ երկու շաբաթ չխոսակ, սովորի մտքեր կարդալ։ Իսկ ես քրչնիկներին էլի կպնում եմ, ասում եմ, եթե ասում աղջիկը կարողանալ զրուցել, ասում ա, այդքան խելոք աչքեր չէր ունենա։ Հա, դե դա հայտնի բան է, այդքան խելոք չէին երևա։ Հա, ես արդեն հասկացա, որ մենակ պետք է բարձանամ, որտեղ շատ հանգիստ, անմտահոգ իջնում ես անայդ,
Առանց հարցեր տալու։ Ես ոնց ենք հետ գալու։ Ես չեմ մտածել դրա մասին։ Ահա։ Հաջա։ Ինչո՞ւ անջատ էլի։ Անջատ եմ Սայատնովա փողոց։ Սուրբ Աննա եւ կաթողիկ է եկեղեցի։ Ես պաստորին մեզ առաջի անգամ նայողների համար եմ, հա, խոսում, ոնց որ թե։ Մի հարյուր անգամ երևի ասած կլինենք, չէ։ Կնշենք Սուրբ Աննային եկեղեցի։ Անայիտը դժվար թե պաղպաղակուզի, նոր կոֆե գլաս է խմել։ Հետը չէ, գիտես, ես հետ եմ սովորել այդ կոֆեներից, պաղպաղակներից, ինչ-որ նենց բան ար, սենց այդ կոֆեն, որ խմեցի, ինչ-որ կշտացրեց չապից ավել, այո, այլ տենց ասենք։ Ես մեր ծանոթի նկարները։ Հա, այսօր անունը Հայկեր գրել, հա, են մեր տղան, հիշում ես, Ֆրանսիայից։ Հարութ կարծեմ։ Հարութ, հա, հարութ։ Բայց ես չեմ հիշում ովա, գիտես, ես կարկացի, բայց չհիշեցի։ Իրամոտ ձեր առաջին նայողներից։ Ճիշտ է ասում, ես շատ լավ հիշեցի իրան, իհարկե։ Դե մի դեպք հիշացրու, ես էլ հիշեմ։ Մի դեպք հիշացնեմ։ Այո։ Խնդրեմ։ Ողջ են։ Լավ են։ Մտանք, նայեցինք, շատ լավներ։ Նկարել են։ Ճիշտ է։ Ներքևի հարկ չի չանք։ Այո, ողջույն։ Համսի 5-ին փակվում է։ Շատ փակվում է։ Վաղը։ Կարպետի ցուցանդես է բացել։ Կարպետի։ Հա։ Մի հեղինակի թե մի քանի։ Մի քանի։ Մի քանի հեղինակի։ Դե անընդհատ անցնում ենք։ Վաղը չեն սեր։ Շնորհակալություն։ Ձեզ լավ օր։ Հա, ոնց ասեցին, հարություն, հարութ, հարութ էր գրած, հարութը, եթե չեմ սխալվում, Դիժոնում էր կամ Լիոնում, այդ չեմ հիշում, որտև ես այն ժամանակ մի անգամ մտա իր ալիքը, ընդեղ վիդյոներ էր ինքը քաղաքում նկարել, դե շուտ, հա, մի բան հիշացնեմ քեզ, որ մի անգամից կհիշես իրան, մի անգամ Մարգարիտան, այն վաղ դե շատ քիչ էին նայողների իմ, դու չէիր մասնակցում, երեխեքով էիր զբաղված, դպրոցի, Մարգարիտան եկավ շատ զարմացած, ասեց, ձեդ քո նայողներից ինձ մոտեցավ, ասեց, բայց իրան Նիկը ուրիշանում էր կրնում, իրան, գարդն, եսի մի ինչ, չէ, չեմ հիշում, հիշում եմ, որ շատ նորմալ, լավ Նիկ ուներ, հետո մեկ էլ փոխեց, ինչ որ երկար ֆրանսերեն խոսքեր էր գրած։ Հա, հետո մեկ-մեկ էս խորհուրդներ էր տալիս։ Հա, ինքը 4 կան նկարեք եւ այլն, այդ տղան, հա։ Այդ 4 կան չեմ հիշում, բայց հիշում եմ մի անգամ գրեց, խնդրում եմ էլի նստեք տաքսի ու ոչ մի խոսք մի ասեք։ Էդ էլ եմ հիշում։ Ուղղակի քաղաքը նկարեք։ Հետո ինքը Էրեբունիի կողմերն էր ապրել ու մի շատ ուզում էր, որ Էրեբունին նկարեմ։ Հա, հիշեցի ես արդեն։ Հա։ Ժաղդիններ ինչ էր, բոբշի, ֆրանսիական արտադրանքներ։ Բայց հիմա էլ միջալոց ես խփեցի այդ կար։ Բայց ինչ YouTube-ում ռեակցիա մոտը մի անգամից ինձ ուրախ գրել էր։ Չգիտեմ, կարող են ինձ ընդմիջում էր տվել, հետո նայել էր, ուրախացել էր, որ հելը կանք։ Անե, դու քեզ նստելու տեղ նստավայր կթի։ Աստաց։ Այո։
Դե իջնենք հրաժեշտանք, ես էլի նույն սխեմայով Այդ արդեն հրաժեշտ ես տալու։ Բարևում եմ։ Здравствуй, прощай. Այո։ Իգոր Խանյանն էր չէ՞ խաղում։ Չեմ հիշում։ Ես անջատ եմ ստեղ։ Պոդքասթում ես այս աղմուկը ամբողջ օրը լսել։ Հա, այն արդյունքը։ Կարող եմ մտնել բալզի կոնդիցիոներով։ Չի, չի, արդեն։ Պապ բալովաց։ Ինչ է սա, ինձ արդեն այդ խոշտները չեն դարձել։ Չէ, ուղղակի։ Ուղղակի հիանալ չեմ ուզում։ Ուղղակի հովանալ հիանալ չէ։ Մեր մոտ տարբեր մոտեցում է։ Կինոմոսկվա շատրվանը շլավն է, ստեղից ստենում եմ։ Ինչ է, շատրվանն է, էլի լավն է, այ այսօր տես ինչ լիարժեք ջուրելու շառատա, էրեք ինչ է։ Այն որ մեքենայով իջանք գլուխ էր պահում, երևի ջուրը ուղարկել էին են երրորդ մասի շատրվանը։ Չէ, հեն ներքևի մասը աշխատում էր, վերևի էդ հոսկը չկար։ Դա, խնայում էին է, ճիշտ ես։ Չէ, խնայել չէ, ես ենթադրեցի, որ երրորդ մաս էին ուղարկել այդ ժուրը։ Աբովյան փողոց, Թումանյան փողոց։ Այ այ մերոնց հարց տանք։ Որ մասն ենք մենք ամենաշատը նկարել։ Այդ տենց պետք է պատասխանեն այդ հարցին։ Այ դե մեր հին նայողները կարող են պատասխանել։ Հա։ Այո։ Բաղուցվան նայողները։ Ընդեղ էլ արևային է, հա, կարծում եմ տեղադրած։ Հայերջան, լավ մնաք։ Տեսություն ձեզ։ Միշտ առողջ և խաղաղ երկինք։ Նույնն էլ ես եմ ձեզ ցանկանում։ Սիրով Երևանից։ Շոք Երևանից, բայց բարեհամբույր։ Այս բուտկեն էր, մեքենայից նայում էինք, մի պատը կանդել են, բայց էլ ոչ մի շարժ չի կատարվում, խայտարակ վիճակը հետաքրքիր է, էլի չէ, պատկերացրեք կենտրոնի թաղապետն է, ու երևի մեկ-մեկ կենտրոնական փողոցներով ման եք գալի, չէ՞, այս վիճակի մասին, ինչ են մտածում, լստեն եք, փնթի։ Ա
Ստեղել է ինչ-որ նստարան բան են դրել, հետեսակ, ոնց որ ուզեցել են հանրային տարածք. Չնայած մեկ այս սրճարանները ես անձամբ չեմ հավանում, ես չապսերի ստեղ. Փողոցից լեն, ոնց կարա սրճարանը լինի. Հլնայք, ընդեղ լրիվ դատարկ, ոչ մի մարդ. Ստեղ էլ մի առանձնապես լիքը չի, բայց Սյոտըքի իմ հետ հետ նայինք, հա? Հա, չէ, ինչը, կանելի մարդիկ. Եթե հաշվի առնենք, որ ընդեղ ոչ մեկը չկա, ես էլ այդ պոնչիկն է հայր, ժամանակ առ ժամանակ մեկը հարցնում է որտեղ է, ես դալանով կարակ շատ հեշտ, կարպիսայով, մենակ մնաց այս ծառը, են մեկը կտրվեց, աստորեն ես էլ ձեզ դեղցի ու ծիրանի երկարակեցության տարբերությունը. Պրինցիպի ծենտրալն էլ շատ առաջ եկել, բայց ես մի քիչ կիսակլոր են արել ավելի, հետո դիմացել են տեղ կա, եխոսքով տակտով ավելի արած, ես տարբեր տերեր են մտակիրը, եղբայրներ են, թե քույրեր, բայց տերերը տարբեր են, հա՞, իսկ ինչ ունա, ոնց է կոչվում, Սամայեդ, ռուսական ցեղավեր, հա, Սամայեդն է, հա, հա, Սամայեդը հիշում ենք, ոչ թե ենի մաստովա, որ ինքը իրան ուտում է, այլ սա մի եջըտ, որ սպիտակ են, սանկան ոնց է հայեր են, մորաց է, եխոսքով սանկան, որ գնում է, իրանք քաշ են տալի, բայց սպիտակ են չեն երևում, թվում է սանկաները իրանք են գնում, չմուշկ, դահուկ, բա մյուսը, այկ կեզ բան, վեշուտվանիս չեմ կշել, հա, վեցան ստասը, մի քիչ արևի դաժանությունը իջել է, աստորեն հասանք, ոնց ասեցի Անահիտին, Վերոնայի մոտ, չէ՞,
Անցում կար գծած ջնջելը Հիոր Անպայման ուզում են ստոր գետնյան մտցնեն, հա? Ժողովրդին Ne verdi?